Բարև ձեզ։ Anti-fake-ի եթերում այսօր կքննարկենք, թե ինչ են խոսել եւ ինչի մասն են լրել Facebook-ում անցնող շաբաթվա ընթացքում։ Անցնող շաբաթ Facebook-ի աշխատաժը մեկնարկեց Եվրատեսի 2023 մրցույթով, որի ժամանակ Հայաստանի քվեարկությունը զայրացրեց ոչ միայն ընդդիմադիրներին, այլ նաև Նիկոլ Փաշինյանի աջակիցներին։ Ընդդիմադիրները նաև Նիկոլ Փաշինյանի աջակիցները քննադատեցին ազգային ժյուրին, այնուհետև հեռուստատի տողին, որոնք քվեարկությունով առավելագույն 12 միավոր տվեցին Իսրայելին։ Նիկոլ Փաշինյանի աջակիցները ոչ միայն թիրախավորեցին ազգային ժյուրի անդամներին, այլև մունաթ եկան Սփյուռքի վրա, որի հետ Նիկոլ Փաշինյանը վաղուց արդեն փչացրել է հարաբերությունները, որ Հայաստանի մասնակիցը ցածր տեղ զբաղեցրեց։ Նիկոլ Փաշինյանը չզգեստափոխված, նաև ընդդիմադիրների կարծիքով չլողացած, հասավ Բրյուսել, մասնակցեց Շարլ Միշելի և Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը։ Ընդդիմադիրները արձանագրեցին Նիկոլ Փաշինյանի հերթական դավաճանական դրվագը։ Նա Բրյուսելում փաստացի հայտարարեց, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Իշխանության և արևմտյան շահերը սպասարկող խմբերը Նիկոլ Փաշինյանի դավաճանության համար գովեստի խոսքեր են շրայել, նոր մեղավորների փնտրտուքով են զբաղվել։ Անցնող շաբաթ Facebook մտավ թմրանյութային հերթական սկանդալը։ Իտալիայում արգրավել է Հայաստան ուղևորվող գրեթե 3 տոննա կոկային։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանը, ընդդիմության այլ ներկայացուցիչները վստահ են, որ կոկայինի այդ ահռելի չափաբաժնի տեղափոխությունը անհնար կլիներ առանց իշխանության հովանավորչության։ Այստեղ հետաքրքիր կլինի դիտարկել սորոսականների, իշխանության շահերը սպասարկող խմբերի արձագանքները։ Օրինակ Արթուր Սաքունցը դժվարանում էր կռահել, թե այն ինչ նպատակով էր ներմուծվում։ Նիկոլ Փաշինյանի հետ մեկ սեղանի շուրջ նստողին հետաքրքիր էր, թե ում համար էր նախատեսված բարձր մակրության կոկայինը։ Իշխանության գրկում տեղավորված այլ անհատներ փորձեցին ընդդիմության շարքում մանգալ հասցեատերերին։ Այս մարդկանց պարզապես պետք է հիշեցնել, որ թմրանյութերի շրջանառության վերաբերյալ մանրամասն տեղեկություն ունի ԿՊԱ-ական պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը։ Այսօր որևէ միջին վիճակագրական խնջույք Հայաստանի Հանրապետությունում, եթե նմանատիպ ռեյդի միջով անցնի, վստահաբար նմանատիպ, եթե ոչ ավել, զանգվածների հայտ կգա։ Իսկ ընդդիմադիրներն իրենց հերթին արձանագրեցին, որ Նիկոլ Փաշինյանը 44 օրյա պատերազմից հետո երիտասարդ սերնդին ոչնչացնելու նոր արար է սկսել։ Անցնող շաբաթ Facebook-ը փոթորկվեց, երբ առաջին ալիքով երկիր Սուպերսաքոն հայտարարեց, որ Մուղամը հայկական է եղել, Կոմիտասը եկել եւ ջնջել է այդ նոտաները։ Բնականաբար ընդդիմադիրները կոշտ քննադատության արժանացրեցին թե երկչին, թե առաջին ալիքին նրան եթեր տրամադրելու համար։ Սակայն այստեղ հետաքրքիր է Նիկոլ Փաշինյանի աջակիցների Զարես Սինանյանի Կոմիտասամետ արձագանքները։ Հարկ է նշել, որ 2018 թվականից սկսած Նիկոլ Փաշինյանի իշխանությունը զբաղված է կրթության և մշակույթի ապազգայնացմամբ։ Նիկոլի իշխանությունը վերացրեց մշակույթի նախարարությունը, 2019 թվականին հայոց լեզուն որպես պարտադիր առարկա հեռացրեց բուհերի կրթական ծրագրերից։ 2020 թվականին հողերը հանձնելուց 2 ամիս առաջ հայաթափեց հայ գրականություն առարկան հարակրթական ուսումնական ծրագրերում։ Առաջին ալիքը արձագանքեց իրեն ուղված քննադատություններին, պարզաբանելով, որ դեմ է հյուրերի հարցում խտրական քաղաքականությանը։ Անցնող շաբաթ Facebook-ը թնդաց լուրով, իբրև թե Աշոտ Փաշինյանի զոհված զինծառայողների ծնողները առևանգել են, որից հետո Նիկոլ Փաշինյանը ձերբակալեց 44 օրյա պատերազմում զոհված Շորա Մարտիրոսյանի մորը Գայանե Հակոբյանին։ Գայանե Հակոբյանին զոհված զինծառայողների մյուս ծնողներին խայտարակ կերպով թիրախավորեցին իշխանության շահերը սպասարկող բոլոր շերտերը։ Ընդդիմադիրները քննադատեցին եւ ծաղրեցին Աշոտ Փաշինյանին, մի ամբողջ սերունդ ոչնչացրած նրա ծնողներին։ Գրեցին, որ Նիկոլ Փաշինյանը սեփական երեխաներին սարքել է թնդանոթի միս։ Հիշեցնենք, որ քանի դեռ իշխանությունը Երևանում ճնշման է ենթարկում զոհված ինծառայողի ծնողներին, սահմանային իրավիճակը կրկին լարվել է, ինչի հետևանքով ունենք զոհ եւ վիրավոր։
Այս շաբաթվա համար այսքանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ քննարկելու, թե ինչ է խոսել եւ ինչի մասին լրել Facebook-ը.